Բանավոր պայմանավորվածությունները ինչ որ գաղտնի, ավելի մեծ անհետեցություն դժվար է պատկերացնել։ Իսկապես իմ համար զարմանալի է, մենք տարբեր աշխարհներում ենք ապրում, դուք ինքներդ եք հայտարարել դրա մասին, որ գոյություն ունեն բանավոր պայմանավորություններ, ձեզ ուղղակի ձեր ասածը։ Ես էլ իսկ ավարտեցիք, ավարտեցիք։ Հա, բայց դուք էլ վայրի ինչ ասեմ։ Ես ստիպված եմ այդ նորից հիշեցնել, այսինքն մի անգամ այս հարցի պատասխանին ի պատասխան հիշեցրել եմ, թե մեսոր Մաշտոցը որտեղից է սկսել հայերեն գրավոր տեքստի ստեղծումը։ Նորից ստիպված եմ հիշեցնել։ Գնացեք նորից նայեք, ես չգիտեմ, դուք երևի, երբ որ հարց եք